Sorry, by Kylie here. The Badaka Barsa, but Kylie at Kanache, had a smegory does that one, does that one. İşte ben borzangeleri meşhetsin, ona kariyer seyrediyorsun. Hacı ortakça imasın, uğrama kadar var ki sanatın jamı, bas nehim zero zero inestekin kavata. Bayt uzun hem neşe var, kani var, menk mey baykar bazma cagadı, yani menk miyim? Gerçekten dolar diye kavas kantinler of çeyk baykar. Muin zemi ona uzun hem neşe var, kadar var ki sanatın jamı, aş çorş. 10-30-ի ազատության հրապարակում լինելու է հանրահավաք Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով բոլոր այն քաղաքացիներ ովքեր որ հիմա ասում են որ ինչ ժամանակի ժամանակ է կարող են այդքան ազատության հրապարակ ուզում եմ նաև հիշեցնեմ որ փետրվարի 24-ին ժամը 13:00-ից մենք հավաքվել ենք Սուրբեջ միազգում գիտենք որ այնտեղ ռոման անվանի դովլացիան մարտանանք շարժում եսպես ասած Հակա եկեղեցական ակցիաներ են սկսելու անժամի հետ։ Ըստ օդից կախված ուրերի մի քանի միլիոն դոլարով ֆինանսավորում են։ Ես էլ մի կարևոր հանգամանքի մասին եմ ուզում խոսեմ։ Ուրեմն տեսեք, իրենք կարմիր գազով շեշտում են, իրենց քարոզի հիմնական բաղադրիչը ինչ է։ Որ իբրեւ վերաբար հայրապետը եւ Սուրբ Էշմիածինը դպրոցներում այլ ասերվածություն են ունեցել։ Եվ այսինքն տեսեք, մի հա, իրենք հիմնական քարոզը եթե նայում եք, իրենք դա են անում։ Ուրեմն տեսեք, այսպես մի կողմից Ժաննա Անդրասյանը եւ իր Թայֆան, հա? Իր Թայֆան։ Դպրոցներում ներ է մուծ այդ այլասերվածությունը, այլասերվածության քարոզը, նույն միասերականության քարոզը։ Մյուս կողմից իրենց վարսկանների միջոցով, փորձում են թիրախ շեղել, հա? Փորձում են թիրախը շեղեն ու մի կարակոցով այսպես ասած երկու նապաստակ է սպանում։ Մի կողմից Ժաննա Անդրասյանի վրա էս հանում են այդ հարվածը, մյուս կողմից այդ հարվածը այլասերվածության հետ կապված հարվածը ու մենք դեպի մեր հայ առաքելական եկեղեցին եւ ուզում եմ դիմեմ մեր քաղաքացիներին, որպեսզի իրենք գիտակցեն, որ նման բան չկա բացարձակապես մեր եկեղեցին այսօր ձայն չի թողած քաղաքական համակարգում անգամ հայ եկեղեցու պատմությունը, հայոց եկեղեցու պատմությունը առարգան եւ որ անեց մեր եկեղեցու կարծիքը չլսեցին եւ ոչ մի կարծիք նույն 7-րդ դասարանի պատմության դասակարգի հետ կապված եկեղեցին իր դիրքորոշումը հստակ հայտնել է, բայց դա էլ անտեսեցին, այսինքն չի կարող նման բան լինել մեր եկեղեցու ոչ չեն թողնում երկուսան հոլորի Բացարձակապես ոչ եկեղեցուն են թողնում, ոչ գիտնականներին են թողնում, ոչ ակադեմիային են թողնում։ Բացարձակապես իրենք իրենցով էս Թայֆան է, Սորոսական են ասում, թե այլասերված են ասում, թե չգիտեմ էլ ինչ անում դա։ Էս Թայֆան իրենք զավթել են, իրենք իրենց ուզածով, իրենք իրենց ճաշակով էս ամեն ինչ անում են։ Պարոն Չեխանյան, վերջնաժամկետներ ունեք դուք, թե երբեք պատրաստում վերջնաժամկետ դնել։ Տեսեք, վերջնաժամկետի մասին խոսելը լուրջ չի լինի, առավել եւս ոչ Ես վիճակը հասկանում եք, տեսեք ինչ է տեղի ունենում։ Անկամ ես որ այստեղ կանգնած եմ, ոչ հիմա մեղավոր ծնեմ, որ ես մնացած կան դինը հետ խոսած ես այստեղ կանգնում, բայց ինձ կողմից է քեզ կարող ես դեր չկանգնել։ Սա ինչի եմ ասում։ Քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը, երբ որ սահմանային սպանությունները զոհեր են, երբ որ հայրենիք է հազվում, մարդիկ անբարձության մեջ են, մարդիկ հուսահատության մեջ են, հուսալակվածության մեջ են։ Մենք պետք է մեր գործը շատ դժվար է, ժողովուրդ, համակարծիք, մեր գործը ոչ միայն այս ականքների դեմ պետք է պայքարենք, մենք պետք է միատել մեր ժողովրդի փոքր հույսի նշուր մեր շնչենք, փոքր հավատի նշուր մեր շնչենք, որ ամեն ինչ կորած չէ, եկեք պայքարենք, որ ամեն ինչ իրանց ուզածով չէ, հասկանում եք, դրա համար մեր գործը դժվար է։ Բայց մի բան ասեմ ձեզ, այստեղ ամենաէականը որն է,
ամենայնանոր տեսեք մեկ չեք նայա ռեսուրսը ու ծուրը ծուրը չէ շոկ է շոկ չէ մարդը գա մարդ չի գա մենք որոշել ենք մի քանի անգերներով ելել ենք փայփալ եւ մենք այսպես ասած մենք վստահ ենք որ այս դասագիտը չեղարվելու է ու ժաննանել ոչ միայն հայաստան նախարարությունից այս իշխանապահությունից հետո իրանք Երևանի փողոցներ չեն կարողանում Ժողովուրդը, այս իրենց արածը ոչ մեկ չի մոռանալու։ Էնպես չի որ հիմա եթե տեսեք քանի կարմիր բերեթավոր են դեպի այստեղ։ Էնպես չի որ այս ոստիկաններով, ոստիկանության շրջապատված այսպես թիկնաբաներով, այսպես իրենք քայլում են, վաղը կարողանալու են դա անել։ Վաղը չեն կարողանալու դա անել։ Չեն կարողանալու։ Սա ինչի մասին է։ Շնորհակալություն։